Կորշի ամծոտեպշի ումշի դաղուբուլ տախսովնի սատմի միձղնելի ակցիամիմ դինարովս կալակիս ծեն չիրամդենի մի ասեղուլի սանտելի է անտեպուլի։ Չյոնի կորսպանդի նոդար սիրտ լազե չագորդովա պիրդապրիատ Ադմինիստրացիուլի շենովիցի սանտլեմի ուկոյի անտես ակարիս ռամդենի միասեղուլի ադամիանի շեկրեպուլի, ամ սանտլեմից գամոսախուլի արիս սարձերա չույն գողսոս որիատասուրածլիս ռողագույստո, ասև պրանեմիտ գավուշույ Ասետի ակցիա ուկե տրադիցիա տիկցա գորշի, դա որիատաս ուրածլիս ոմի շեմդեք տիկնիս խովոլցեց ռողագուստոս իմ արդեպա ասետի ակցիևի։ Իդի մատլովա այսկով իրդապերի չարտո գորիդան սանտլեպիս ակցիա միմ դինարը։